Հայաստանի 1000 խոշոր հարկուճարողների ցանկում 2023 թվականի առաջին կիսամյակի տվյալներով 8-րդ հորիզոնականը զբաղեցնում է վառելիքի ներմուծմամբ եւ առևտրով զբաղվող CPS Energy Group համանապակ պատասխանատվությամբ ընկերությունը։ Վեց ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 11.308.318.000 դրամ հարկեր եւ դուրքեր։ Մասնավորապես 11.308.195.000 դրամ հարկերի գծով են վճարել 123.000 դրամ մաքսադուրքեր։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 301.021.000 դրամ շահութարկի գծով է վճարել, 64.148.000 դրամ եկամտային հարկի գծով, 6.266.976.000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 4.319.341.000 դրամ ակցիզային հարկի գծով եւ 356.833.000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտքարել պետական բյուջեը։